Ձեր դատական խորհրդի հարգելի անդամներ, ուրախ եմ ձեզ ողջունել Հայաստանի Հանրապետության խորհրդարանում։ Կարծում եմ բավականին դրական պրակտիկա է, երբ պահպանելով հանդերձ բոլոր սահմանված հակակշիռների մեխանիզմը, հարգելով հանդերձ իշխանության տարբեր ճյուղերի անկախության սկզբունքը, այդուհանդերձ նաև պետք է փոխգործակցեն իշխանության ճյուղերը միմյանց հետ, և մեր այս փոխգործակցությունն այս հանդիպումը բավականին դրական եմ համարում։ Պիտի խոսենք խնդիրներից նաև, բոլոր հնարավոր հարցումները ցույց են տալիս, որ մեր հասարակության համար էական, հիմնական խնդիրներից մեկը նաև անաչար դատարանների, արդար վստահելի դատարանների, առնվազն հանրային ընկալման մակարդակով խնդիրն է, և նաև խոստովանենք ինքներս մեզ, որ վերջին տարիների ընթացքում ըստ էության շատ բան չի փոխվել այս առումով։ Օրենսդիր իշխանությունն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը բավականին լուրջ աշխատանքներ է տարել այս ուղղությամբ, այդ թվում և բարձրագույն դատական խորհրդին օժտելով հավելյալ գործիքակազմով, և մենք պատրաստ ենք այս աշխատանքները շարունակել, օրենսդրական մակարդակում բոլոր անհրաժեշտ փոփոխությունները անել, բայց և կարծում եմ, որ բարձրագույն դատական խորհրդի կողմից և առհասարակ դատական իշխանությունների իրենց կողմից մեծ անելիք ունեն, և այստեղ մեծ հաշվով նոր հեծանիվներ հնարելու անհրաժեշտություն ըստ էության չկա, այլ առկա գործիքակազմ, առկա լիազորությունները հավուր պատշաճի իրականացման մասին է խոսքը։